Բարևձեզ, մեր այսօրվան պոդքասթի հյուրն է լիբանանահայ դուդուգահար և շուտով միջազգայնացման ջամփան բռնելու սկսած Ռաֆի Չիլինգերյանը։ Ռաֆին իր դուդուգահարի վկայականը վերջերս ստացավ համասկայնի Պարսեղ Գանաչյան երաժշտանոցեն ու դարձավ, եթե չեմ սխալիր, Լիբանանի մեջ դուդուգի վկայական ստացող առաջին արվեստագետը։ Հետաքրքրական է, որ դուդուգի սիրահար Ռաֆին բուն մասնակցությամբ համագործային գիտություն ուսանած է եւ մասնակից է համագործային գիտության։ Բարի եկած Ռաֆի, բարի եկած Սեթո Բաղդասարյանի ստուդիոն, ուր դարբերակ 21 արտագը գարցարակրե իր պոդքասթները ընդհանրապես։ Ռաֆի շատ հետաքրքրական միտել է մեզ համար գիտնալ, որ երբ նախ ընդհանրապես հայ մշակույթի հանդեպ սերը արտնցավ եւ ինչ բան մղեց քեզի, որ դուդուգը ընտրես եւ ոչ ուրիշ գործիք։ Նախ շնորհակալ եմ Վարուժ այս արիցին համար, այս ներածականին համար։ Եթե կբացատրեմ, ինչպես բադայեցավ, որ առաջին դուդուգահարը դարձա Լիբանանի վկայալ դուդուգահար, ուրեմն բացմությունս, եթե ուզես բացնեմ այսպես հագիչ կերպով, ինքը դան մեջ մշակույթի մտնոլորտ գա, չէ՞։ Երկի հանդեպ երաժշտության հանդեպ այո մտնոլորտ գա, թե մայրս, թե հայրս երաժշտական ականջունին առանցին գերքեն, մեծ հայրս ես չեմ լսած ինք, բայց կսեմ որ այսինքն շատ լավ ցայնուներ եւ ընդհանրապես արիտներու կխնդրեն իրեն որպեսի երկեր Գերեվա այսին փոմը, այսպես ցիրկը հասած է ինձի ձիներու մեջ այո հասած է, բայց այսին Ad singlurciuciunu cigar. Într-adevăr, avedi estradային pop, այսպես հայերեն եղանակներ գլսեին այսին դան մեջ եւ որ երթային խրախճանքներու բարանտեսներու որ ավելի փոքրին Ետքն է որ ավելի ես անձնական աշխատանքով, բրբդումով, հագումով նաեւ բնավորությամբ ad ավելի այսին կոմեդիասյան ad ժանրին ավելի հանկիսկ կամ ավելի հոն դերս կգտնեմ, քան ավելի այսպես Այսինքն գոմիդասի հանդեպ ունեցած սերդ մղեց քեզի որ փորձես դուդուգը ծանոթանալ, սիրել եւ մասնակցանալ։ Ուրեմն ասոնք ժամանակի ընթացքին մեջտեղ ես գահիտնաբերեմ որ իմ սինգյանքիս ընթացքին ես չեմ մեծած ասենք այդ ժողովրդական երգերով, ավելի ինչպես որսի ավելի pop երգերով Արտիս Հարմանդյանեն միջև մյուս 90-ականներուն 2000-ներուն այդ բոլոր այդ երգիչները որ կան ավելի այդ երգերն են որ կան ոչ մեր կիցած աշխողական ժողովրդական կամ նույնիսկ շարականներու այդ հոգևոր երգերը ետքն է որ ասին գամած նաև բացահայտեցի այդ գոմի որքան բագաս կար իմ շուրջս ինչպես բացահայտեցի շատ հետաքրքրական է որ նախ ասեմ որ ասին փոքր դարիքից փողային կորձիկներու հանդեպ այսին հագում ունեի Գսուլեի դան մեջ մամաս սոխագը եկավ գսեր եղանակներ գսուլեի այդպես գիշեմ ետքը համակումարի ընթացներուն այսպես մեկ հետը գիշեմ բադանիմը փողային կորձիկ ֆլյուտ աբեկ պերազեր այդ բարզ սրինքը ադի ցերկս արի պորտեսի նվակել բայց ետքը Հայաստան համակումար գար երդասարտական գիշեմ հոն շատ ոգևորված վերնիսաժ կացին գսի որ անպայման դուդուկ գուզեմ բերել Չեմ գիտեր դակավին ինչու, բայց փերի կնեցի բարեկամներս գային, որոնք իրենք փողային կորձիկ նվագեն արդեն շիվի, սաքսոֆոն, ասես երկու դղակ կային, որոնց հետ ասի որ եթե գոքնեին ինձ որպեսի դուդուկ կնեմ որակավոր լապոմը, փերի հետս դիպանան, բայց տարագի մեջ մնաց։ Միջև անգի առաջ ասեմ որ գիտար փորձած եմ նվագել ակուստիկ գիտար։ Երաժշտական հանդեպ սերմը գար մեջ է։ Գուզել կորձիկի մեջ։ Այո, բայց անշուշտ անգի առաջ Արմիս երջախումբի մեջ հայ ավետարանական համայնքի երջախումբի մեջ դարիներ ես եւ եղբայրս երկած ենք։ Ցիրկը երաժշտական ցիրկը գա, բայց երբեք ես չի տեսնար, ասի միշտ ասկոմի եղած եմ ելույթներուն, ոչ փեմի վրա։ Բայց ելքն է որ ասին ադոնք գամած ողբեց։ Ագանչ անպայման գար, բայց որպես նվագարան երբեք ցերկս նվագարան ասին անանք professional փոմը չի սորված։ Մինչև որ դուդուգը քնեցի, փերի տարագի մեջ նստավ եւ հանգարց եկավ օրն որ եկեղեցին ջաշկերուտը պիտի գազմագերբենք։
Ես բարեկամուհիմ ասի, որ տուն տամադանի եղիր, ինքն ինձի մարդահարավիրի արջև գան, չէ, սա որ եթե այդպես է, ուրեմն տունա դուդուկ նվակեմ եզի, 3 ամիս կար դագավին, ասի, օքեյ, շատ լավ, գնեմ, խանթավարված, ուչատես ոչ դուդուկը պրնացեմ, ոչ պամը, կացի պրնեցի դուդուկը, կացի Հագոպինկովը սորվեցուց ինձի մի քանի սիթյուրին երկեր սորվեցուր, ասինչ մարդահարավերն է, օդարներ կան, Հայաստանեն հյուրեր գիլան, բարձրապես զարմացավ, սա ոս դուդուկը ցկե վեճը սա որ օքեյ տունալ վերնիսաժեն։ Հայաստանեն պերած դուդուկը։ Այո, վերնիսաժեն, ավելի ստագելալու համար, ասին սա որ ետքը որպես ինչպես որ ուսի երաշտական ագան չունիմ, եւ որ գնվակեի չի պրնեց, փորձեց սպակրել, չեղավ, չի սի որ անվոր բիդենեմ արդահորերը լավ ընեմ, ասի որ ունիս մդուդուկ, լավ որագավոր, սա վայ ունիմ, ադոր վրա 3 անգամ հանդիպեցանք, 3 ամիս մեջ ջաշկերույթն է։ Առաջին ելույթը դունեցար։ Այո, դերա վիդեոն գա, ադեն գնայիմ գտամ գժդամ, սի պոլորին արշիվ սի։ Դեկրական է, որ խոսենք երաշտան եւ արվեստի մասին, բայց քու ուղեղը եղած է գիտական։ Այո։ Եվ ուղեղը զարգացուցած ես ուսանելով համագարկչային գիտություններ։ Այսինքն ինչպես զուգահեռ եղավ։ Այսօր մասին շատ կխոսենք, որտեղ մեր ադեն միշտ այդ բայկարը գար որ մեր ուսումնական այս գրթական համագարկը շատ գրթականի վրա, գիտականի վրա ավելի շեշտ կտնե, քան ֆրանսական համակարգը, որ նաև արվեստներում նաև արժեք ու դա որպեսի իր պաս դղան աղջիկը իր մյուս ցիրկերն այդ նապերը, որովհետև անոնք նաև մարդուն կյանքին մեջ կարևոր մեկ մասն են, ասի միայն գիտական սայենսը չէ որ անպայման դոկտոր բիլան։ Ադորամար այսին երկուքն ալ ունիմ միջդ, ադորամար տասերուս մեջ ցանես նյութերու մեջ շատ լավ է, շատ նյութերու մեջ դժվար է ընդրելը։ Այն ադեն համագարկչային գիտությունը մոդա էր։ Որովհետեւ քեզի ավելի լավ ծանոթանա ունտիրը, դու հիմա համագարկչային գիտությունը ավարտած ես։ Արդեն Հայգազյանն եւ աշխատիս բաշտոնավարես LAU-ի մեջ։ LAU-ի մեջ որպես հետաքրքրական բաշտոն ունիս, կբացատրես ճիշտ ինչ կնես։ LAU-ի մեջ ուրեմն ավելի հաղորդակցական միջոցներու lead communications officer-ն եմ MAPI Middle East Partnership Initiative Tomorrow's Leaders program-ին մեջ, որ US State Department-ին գոմե funded է, իրենց ծրագիրն է, այսինքն Tomorrow's Leadership սելով ճիշտ ինչ է։ Ուրեմն ինքը ասի ծրագիր մնե ամբողջ միջին արևելքի աշակերտներուն համար ուքան Ալժիրիայեն, Իրաքեն, Սուրիայեն, Պաղեստինեն ուսանելու գտիմեն այս պրոգրամին եւ այս պրոգրամին 3 դեր կա LAU, AUB եւ AUC, որ էկիպ է եւ այսինքն fully funded է լման տուն coordinator-ն ես LAU-ի մեջի պրոգրամին communications officer-ն եմ որ համագարկեմ նաև AUC եւ AUB-ին հետ, որը միջ այսին կոնֆերանսը, որտեղ կոնֆերանսները որ գլան, ամեն անգամ մեկու մոքով գլա, so իրար հետ կամակորձակցինք եւ որ այսին օրինակ այս տարի իրենք մեր կովի եկան LAU-ի մեջ, LAU-ն ինքը կազմակերպեցինք եւ ես այդ բոլոր համատրեցի խումբերուն հետ։ Այսինքն հիմա նաև գիտենք որ Ռաֆին միան երաժիշտ չէ, դուդուգար չէ, սպաղած է նաև միջազգային չափանիշներով նաև որոշ աշխատանքներում մեջ ակադեմիական մագարտակի վրա իսկ երաժշտական կյանքիդ մեջ նաև ուշադրությունների որ բանդ մստեղծած է soul band ինչ է այս soul band-ը պատմությունը ավելի առաջ գիրտա ոնդերեն սկսիմ հանկուցյալ սրընկահար Գարոս Վակչյանը օրը գնկադե որ փորձեր գնեմ որ դուդուգի եւ վերջեսա որ ես քեզի գեդեվեի որ դուդուգի էջս ունի միջոց Facebook-ի եւ Instagram-ի վրա հոնգի գեդեվեր գոր սա շատավոր բաներ գրես գոր դուգի մասին մյուզիկներ գտնես գոր վիդեոներ գտնես գոր շատ լավ քրիչ ունիս անանգսա իր հետ առաջին անգամ փեմ ելա գարոին գբարդի ադիմաստով որ ինքն է որ առաջին անգամ փեմ ելա որպես դուդուգա ասին ես ագա բգայ որ լավ քրիչ ունիս Ռաֆի ծանոթ եմ նաև կու քրելով արդա դվելու պետք է ասել որ Ռաֆին նաև լավ հայերեն Ադալ սիմչետ պակիզով սեմոր ադի անցնական նորեն չանկերով է հայերեն երբեք չեմ սիրած անկլերեն ավելի ուժգված եմ ետ կնե որ անցնական չանկերով ադոր բամություն նագա անցնական չանկերով լավ գարդայդևիս չէ ճիշտ գարդայդևիս այո անցնական չանկերով ուղագի պարամետրկից վրա աշխատեցա շարակցության մտածելու ինչպես հայերեն մտածեն գսենք ադիմաստով soul band-ը ուրեմն Գարոս Սվակջյանի հետ հանկուցյալի որ փեմ ելանք ինքը այդ նախաձեռնությունը այսին ատարիտը դավինզի յետքը
lockdown-ի որ եղավ, բոլորս փակված էինք մեր տներում մեջ, ես առաջարկեցի Գարոին, ասի որ Գարո, ես կառաջարկեմ MTV պատկերասրահին ելենք եւ Ղասան Յեմինի պրոգրամին հայտակրեն ելենք։ Ասավ, օքեյ, ես գավեցա Ղասան Յեմինին հետ, Ղասան անշուշտ չէր չանցնի, ես այսպես ուրգաննեցի, ինքը այնադեն հավանաբար ասին զարմացա ով է ինչը, ասավ օքեյ, ասում նայք ինչ գլուխ պիտի ելես, ինչ պիտի ներկայացնեն, բայց այդպես ա եղավ լոկդաունին ադեն կհավաքվենք որ ուրեմն Գարոին հետ նաև միացավ Հակոբ Բամբուկյանը classical գիտարի վրա Գարոն կապված էր Բելգիկահայ խումբին դիքրանին հետ կապված էր իր մե արած էր զենգնոթաները որտեղ թե սերինքի բաժինգա թե դուդուկի եւ թե գիտարի classical գիտարի բաժինգա եւ այդպես եղավ բայց երկու անգամ հետացկվեցավ մեր որտեղ գենթանի գադարումով գելենք կորոնային պատճառով հետացկվեցավ ոչ քաղաքական վերիվայրումներ կային գիշեր մեկ հատ ուղագի ասուրիսով բամը բիտար 10 ժամ օրը գիրագի 12-ին գլա 11-ին գլա ինքը ուղագի քաղաքական բամի նյութ մգար եւ բամբալի օրեր էին այո եւ անանգ որ օքեյ սպասեցին գերգարեցա ուրեմն սիմվոր հետացկվեցավ հաջորդ շաբաթ գացին նորեն հետացկվեցավ մենք ապի 24-ի արիտով հայդակիրի ասենք մասնակցեինք որ գաբեցինք մայիս 6-ի լիբանանյան ասենք նահատակներու նյութին հետ կապված երկու շաբաթ հետացկվել են իդ դա այդպես Armenian Soul Band-ը հոնզնավ բայց սպախտապար այսօր գարունները դե չէ գործունեություն զինք COVID-ի բաժարով Հակոբն ջամփորտեց այնադեն Հայաստան բայց հիմա լսեցի որ այդ Լիբանանն է դեսնենք եթե իդ գնանք վերագանք այս Ռաֆի չենք կնար միասին լալ եւ դուդուկ մտիկ չնել պիտի խնդրեի որ դուդուկ առնես եւ մեզի դորմը նվակես սիրո Կարծեմ խոստացած էր Թոդոխյանի ձիզերնագը նվակել Այդքան աջելի է, որ կարծեմ բիդուզենք անվերջանալի լսել, բայց շարունակենք մեր զրույցը Ռաֆի, տուն արդեն արիտ ունեցար ելույթներ ունենալու Լիբանան, Գիբրոս, Միացյալ Նահանգներ, մինչև իսկ Զվիցերիա եւ այլ երկիրներ։ Հետաքրքրական է, եթե պատմես նման ասելույթներեն հիշարժան ինչ դեպքեր գիշես, լա հայության կապված, հայ մշակույթին կապված կամ անձնապես քեզի կապված։ Գնամ հիշել այսին 2019-ին Զվիցերիա հրավիրվեցանք Միխայել Պոլադյանը Armenian Art Festival մգազմագերբեց շատ հետաքրքրական էր զանազան քաղաքները ինքը հadouk հրավիրեց ամենեգուն Լիբանանեն 6-7 հոգի էինք մասնակցեցանք ամենեն մեծ խումբն էինք բայց Ֆրանսիան մարդիկ կային երաժիշտներ կային անձնական նախաձեռնություններ այո անձնական նախաձեռնություններ Հայաստանեն Բելգիկայեն Իսպանիայեն բարող մգար Ամերիկայեն բարողներու խումբ մգար հետաքրքրական էր բոլոր Սպիրկը ասենք դեսնել սպիրկի բոլոր երկիրներեն գային բոլորեն չէ բայց ասին ընդհանուր այսպես փունջը ասենք երաժիշտներ եւ ընդհանրապես արվեստագետներ գային ադի հետաքրքրական էր եթե ասենք որ 2020-ին էր որ MTV պատկերասրահին ու գենթանի գադորումով ելույթ եկանք նույն դարվա մեջ գիշեմ 65-րդ ամյակը դոնա գադարության համար Հայգազյան համասարանի 65-րդ ամյակին արիթով խնդրվեցավ մի քանի հոգի որպեսզի այնադեն նորեն լոկդաուն էինք հետևաբար այդ ծևով մգազմագերբեցին որ հրավիրեն երաժիշտներ եւ արձանագրությունը լա եւ այդպեսով ես եւ Հակոբ Բամբուկյանը որ classical guitar նվագե հետը միասին քերեցիկ ասենք շատ ավոր նաեւ ինչեմա on YouTube-ի վրա է շատ ելույթն շատ ավոր էր 2021-ին Al-Qafilan գար ասի դակրական խումբն է որև արաբական Գերմանիայի մեջ գազամագերբությունն է որ ընդհանրապես արաբական oriental արևելյան այսպես արաբական երկերու ասենք մեկնաբանություններ գնեն
Ռիբել el-Խուդարի, ես ուղղակի ինքը վեբսայթ մը գա, գայքեչ մը գա, եւ հոն թիմեցի եւ միակ հայն էի, որ ընդունվեցանք, նորեն լոկդաուն էր, դա քրական է, փոխվեցավ։ Միշտ քունախացերությամբ եղած է, տուն թիմած ես։ Ասեմ որ միջդ ասալ փածտողում մնե, ընդհանրապես մեր հայ քաղաքին մեջ, տան զուժի դեղեր ավելի ուղղություն կդրվի։ Գամ ուսիչներ կան հadoop իրենք որևէ նաև գաբեր ունին գսեն իրենց աշակերտներուն բայց ըստ բարակային ես եմ որ անցնաբես նետված եմ աս բոլոր բաներուն եւ ասել այսին շատ բան սորվեց ադիմաստով ինչի բավեր միայն ասես որ շատ լավ դու գահարեմ շատ լավ երաժիշտ եմ ուրիշ գողմեր կա որ պիտի բացահայտես գաբերու վրա պիտի աշխատես սոցիալ մեդիան ճիշտ ձևով աշխատելու չանք պետք է տապես ուղագի որտեվ անոնք են որ կփանան արիքերով քու չանկերով է որ գրծած ես աս լա միջազգային լա դեղական համերտներուն մասնակցիլ շատ ճիշտ սոցիալ մեդիայի վրա ներկա լալով ուրիշներ ալ օրինակ Ամերիկայի Նորթ Քարոլինային պրոֆեսոր ուղղակի գավեցավ եւ ինքը հրավիրեց Ձանոթին Ձուդուգին զանոթ էր բարսկահայմն է ես զանոթ չէի իրեն բայց գերեւը դե մկդեր է եւ ֆանդինգ մկդած էր ամառորով ես էսի որ իրեն այսին վիզայի հարց կա ասավ եթե Ամերիկա գրնաս կալ ասիա գլագոր 2022-ին ասի Global Musician Workshop-ի մասին ուրեմն նախ ինքը գավի հետս Ասի որ սպասե թիմած եմ այս Global Musicians Workshop-ին եթե անոնք անոնցմե հավանություն ընդունիկ եւ ընդունվին որտեղ շատեր թիմած են ադի միջազգային նորեն մեծ գազམ-եկեղեցական աշխատանք է մեկ շաբաթվա մեջ դեպի ունենա եթե անոնք օքեյ են որը նույն ադեներ ինքը սեպտեմբերին գարավերի գունձի ասոնք Global Musicians-ը օգոստոսին դեպի ունենա եւ մենք խոսենք որ մարտին եւ մայիսին ադեն աս խոսակցություն դեպի ունենա գոր Սավ եթե անոնք արդեն օքեյ են վիզան արած գլաս եթե օքեյ լա դու միջատ գնաս Նորթ Քարոլինա կալ Ասի որ օքեյ շատ լավ կրեցին նորեն անցական նախաձեռնության թիմեցի 24 երկիրները միան 68-ի ընդրեցին միակ հայն էին նորեն Ասի workshop-ին այո workshop-ըսենք ամբողջ օրը շատ have code շատ միշտ տրեյնինգներ ունենք փորձեր ունենք որքան դեվեց ասո ինքը մեկ շաբաթ է առաջին 4 օրը անդադար workshop-ներու երթանք տրեյնինգներ գնենք եւ քիշերը մինչեւ ժամը 11 jamming session-ով վերջանա ամեն մեկը իր նվագարանը գբերը Աս փորձառությունը որքան աստեց կու գազմավորումի վրա ասում եմ որ քեզի at անկերնո կկունե դուրս կհանե գտսիս դեսնելու որ օքեյ ուրիշներ կան, ասին ուտ նվագողը գար Կոլոմբիայեն, ինչու որովհետև լսեր է նորեն անկուցյալ Բասամ Սաբային, որ Ամերիկա ետքը Լիբանան եկավ մեր երաժշտանոցին նորեն ինքը եղավ Լիբանանյան նորեն կովիդով գործունեություն զինք, հոն լսած էր եւ ուդահար ուդ նվագելու սկսավ Կոլոմբիացին, եւ հոն ծանոթացա իրեն։ Դա կրան, ասին at բոլորը դեսնել տուն ուրես Ուրգանես միան Լիբանանի at կոնտեքստին հայկական կոնտեքստի մեջ չէ։ Շագուտային կետնի վրա հիմա խոսքը միացյալ նահանգներու մասին նվագեցիր նաև էսիր Զվիցերիա, Լիբանան, լավոս վերջերտուն հայկական կորզիկ մնե որ գրանցես։ Դարբերությունը սկացիր անտիսադեցիոն ընտրի միջև ամենագսիրեն դուդուգը։ Սիրելը ես աչի բայց ես ինգուզում որ at շոկը որ Գաբրիս գլսես գսիրեն բայց որ ուղագի գտեսնես աստեցությունը դուդուգի նվագածիտ Նորթ Քարոլինա ունենք աչքերը կոծեցին խումբնստերը արջևս դեպի վեր սրահմն է ամեն գտեսնես որ մեկը աչքերը կոծեց մեկը վերը ասում աշակերտներն հուզականությունն է դուդուգին որ հուզականությունն է մոդիգուլալն է տեպի յետև գդանի հինդեր մարդու ցայնին շատ մոդ է ասում բոլորը մարդուն հոգեբանության վրա անպայման իրեն դերմը գշարժի ես որ նվագեմ գշարժիմ սկացիր որ վերացած էին անտիսադեսները այո ասին հիմա ասուշ դուդուգի մասին եւ որ խոսենք որ արչի օրներ մեկը սավ ուրիշ բանի մգտի մեի գոր դուդուգի ստարտափ ծրագիր մեջտեղ փորձում կան նայն ադիգա ինչպես կլա բայց ասին հետս դուդուգը դարեր է նորեն մարտիկ եկա մոդեցանսին որ շատ ավոր է դուդուգը լսելը ինչ կլամ ինչ աս նկատի առնելով որ շատ ավոր է դուդուգը լսելը լսենք երկրորդ գդորմը քեզմե Ռաֆի այս անգամ գրունկները
Շնորհակալ եմ Ռաֆի, որ ընտարացրիր Ռաֆի, Սիրո։ արդեն երբ դուք մտիգնենք անպայման հայկականություն սկանք, հայ գփուրե, գխոսեինք արդեն այդ մասին, գխորհրդանշեց ում հայու հոգին, գարելի է մանրամասն խոսել նախ դուդուգի մշակութային նշանակության մասին, թե իբրև հայ գխոսի մասպարեկային, եւ թե իբրև Ռաֆի, ինչ դուդուգի ինչ կնշանակի հայուն համար եւ Ռաֆին համար։ Հետաքրական է, ես շատ բրբդումներ ըրի նաև աս հադուկ դուդուգին վերապերյալ, ու դեն անցած է, ինչպես հասած է, ինչու համար, օրինակ կսեն ամեն դեղ որ գարտամ կսեն դուդուգը հայ ազգին եւ հայ մարդուն հոգին գծոլացն է, անոր սիմվոլն է, հայու հոգին է, ճիշտ է որ կան նաև օդարներ, որոնք կսիրեն դուդուգը եւ կնվակեն, ինչեդ ունի աշակերտներ նաև, որոնք հայ չեն, շատ կսիրեն դուդուգը, ուսին կապվեցան հետս, դուդուգի տասեր, եւ այլն։ Հայուն նվակածը նույնը չէ, եվրոպացին նվակածին վես չէ, եւ ադիգա անշուշտ լեզվամտածողություն է, ներաշխար է, ինչ լսած է, իրական չի ինչ լեցված է, adonk բոլորը գաստեն, որ իրենք Այսինքն սերգուզես հայը ավելի հարազատ կնվակե դուդուգը։ այո, այսին հայը դուդուգը կնվակե հայկական գեբով, այդպես ուզեմ ասել։ Այսինքն հայը ինչպես որ հայերենը ավելի բնական գխոսի կանոդարը, եթե սորվի։ Այո, եւ ինչու, այսին խաղիկներ կան դուդուգին մեջ, որ բնական են հայուն համար, այսին աշխուղական մանավանդ երկերը որ նայինք, ժողովրդական երկերը այդ խաղիկները, այդ բաները նյուանսները որ կան, շատ բնական են եւ ադիգա շատ յուրին գնաս արդահայտել դուդուգով եթե այդ կարողականություն ունիս։ Այսին շատեր կմոդենան դուդուգին գարձես սրինք է։ Այո, բացիկներ կան եւ ադոնք մատներով կփանաս գկոցես։ Բայց այդպես չէ դուդուգը, adonk բարձրապես հոնեն, որբեսի տուն այդ քարորդ ցայները, գեստ ցայները, խաղերը, ելևեչները ընես այդ քույնը դաս, ամբողջ այդ կարողությունը գուդակեզի դուդուգը։ Քարորդ ցայնը սիրը, քարորդ ցայն ուրիշ ասկեր ունին, թյուրությունը քարորդ ցայնի։ Այո, անշուշտ արևելյան երաշության մեջ քարորդ ցայնը հայերն ալ ունեցած են, ասիկա Հայերը ունին։ Շատեր անանգ որ չեն ուզեր այդ ընդունիլ ադիգա, ադալ debatable նյութ է, ասենք շատ հայեր չեն գիտեր որ ասենք զարմանան ինչս էլ քարորդ ցայն ունենք, մենք հայերս արևելյան արաբական քարորդ բաներ չենք ընդունիր, այսպես ուղղակի մարդիկ կան որ ասին ուղղակի այսպես գդրուկ ցիրկորոշում ունին, բայց ով որ գարտա գիտեն որ ասենք մենք բամության մեջ բարսիկներուն մոդեղած ենք, արևելյան ժողովուրդներուն, ասորիներուն մոդեղած ենք, յուլերուն մոդեղած ենք, վրացիներուն մոդեղած ենք, այդ շրջանագին մեջ հայը հոնդե թուրքեն չեղավ, եվրոպային չեղավ, իսկ ինչ որ փորձեն ազերիներ այսօր ասել որ հայերը եվրոպային բալկաններեն եկած են, այսպես նյութերը կան, այսին մեր հայուն ծնած վայրը դեղը հոն է, անի քաղաքը, մուշը, վանը, հոն է մեր հայկական, ասենք, այսինքն տունալ գավադաս որ նվակելով նաև տուն կսադարես հայ մշակույթի բաղբաման եւ սադարման։ Այսինքն դուդուկ նվակելը չի նմանիր, օրինակ սաքսոֆոն նվակելու կամ չէ դուդուկ նվակել կնշանակի նաև հայության առնչվի։ Ճիշտ է ադի։ Ճիշտ է եւ հոն երաժիշտին թերը շատ կարեւոր է։ Այսինքն ինքը պիտի առնչվի, այսինքն ինքը պիտի անդրադառնա որ դուդուգին հետ բոլոր ամբողջական մշակույթն է որ պիտի գրե։ Չի բավականանա միայն երաժշտական իմաստով, այսինքն դարազը գա, մտածողությունը գա, պատմությունները կան, երկին երաժշտության հանդեպ այդ ամբողջ երևի գեցած արժեքները կան, գոմիդասին աշխատանքը կա վարդապետին, ամբողջ այսպես քանց մգա որ պիտի հայտնաբերե դուդուկ նվակողը երաժիշտը adonk բոլորին վրա դեր պիտի թարնա եւ ադի պիտի ներկայացնի դերմը։ Մադիգա գապ երաժիշտներ շատ լավ գնեն, ուրիշներ բավականան միայն երաժշտական իմաստով, այսինքն կան այսօր օրինակ folk jazz, jazz, rock, դուդուգը նաեւ այդ ժանրերում մեջ այսօր հետաքրական այսպես փորձեր կան, հոնալ լավ բաներ կան, ոչ գերանանք ավելի այդ իմաստով հայկականութենեն, բայց որպես երաժշտական միայն տեխնիկ իմաստով անոնգալ իրենց դեղ ունին, բայց չեն կար, այսինքն արիթեն օդարներուն զամտացնեն դուդուգը երաժիշտը որքան որ ինքը հմդացած է դերեկություններ ունի, որ շատ կարևոր է որ երաժիշտը միայն երաժշտությամբ չէ, այդ ամբողջությունն է մշակույթը, ամբողջությունն է, ինքը երեն հարցում արցնեն լավ ինչ է այս դուդուգը լավ ինչու այսպես կնիկ կորա պետք է գարանա բարասխանել դուդուգը ավելի ամբողջականություն ունի իր մեջ մշակութային առումով եւ ավելի հայկականություն ունի լավ աս բոլորը նաեւ տուն սորվեցար
Պարսելգանացյան երաժշտանոցի մեջ միան տեխնիկ սորվեցար կամ աս բոլորը որ սորվեցարը։ Հիմա երաժշտանոց մեջ որոշ բաժին մսորվեցին, որ մեկ ասի համասարանն ինը դրոցանն է։ Այսին գուտա քեզի քիրքերը դերեգությունը որոշ բեսին անգեյետ կտում բիդի խորանաս։ Այսին ամփոխ չդալու քեզի մասնակիտական իմաստով ավելի բարձր, այսի կոնե նվազագույնը Պարսելգանացյանի ասենք կե ավելի եթե պիտի շարունակի իր ուսումը bachelor's-ի եւ master's-ի մագարտակի վրա, հոն է որ ավելի ուսումնասիրություններ պետք են։ Մեկ ուսուցիչ ունեցար Պարսելգանացյան երաժշտանոցի մեջ կամ մեկի ավելի։ Մեկի ավելի ուսուցիչներ ունենանք դարբեր նյութերու իմաստով, այսին սոլֆեժը, դուդուգի բարակային Հակոբինեդը սկսա եւ ավարտեցի Բարոն Զաքար Քեշիշյանի հետ որպես ավարտական ինչ է փորձառությունը խոսիր։ Այո, այսին հիմա անշուշտ Բարոն Զաքարին հետ այսին ամբողջական այդ նաև այսին քիչ առաջ սորգեսեի որ այդ ամբողջական երաժիշտն է որ մշակույթեն նաև դերյակ է, մութենեն դերյակ է, այսինքն փամագնավակես քեզի ամբողջ մությունը գսե քեզի այս դարբերագը այսպես է ինչու որովհետև ասի Էրզուրումեն է մույսը վանեն է մույսը գիտես ադի դա քրագան է այսինքն որովհետև նաև Բարոն Զաքարը ասենք բրբդե գարտա եւ անշուշտ իր ուսումը Հայաստան արած է եւ ամբողջ գիտելիքները հոնդերեն քանի հոգի էիք դուդուգի դասարանը շատ չենք գիտես վարուժ շատ չենք այսին եւ քիչ են անոնք որոնք այսին 7 հոգի այսին գուկան գերտան շատ չեն շանագեր տաշտամուր դերևս շատ կա սոր այո շատ դուդուկ ոչ շատ Դժբարեք իչ մտնում գներվին ինձ მე որ ասեմ որ տաշնագի այսի օրինակ է որ փերեմ եւ հոն է որ փորձեմ ստագացնել որ ինչու համար դուդուկ նվակել ավելի դժվար է աս օրինակը դամ որ tuning ռադես պիանոն վերջացավ այսինքն գուկաս մատներդ գտնես գնվակես դո ցայնը գուդա դուդուգին բարակային գամիշը որ գպչես նախ չորգլա մեկ ժամ գուզես մինչև որ այսպես խոնավի եւ իր լավ աթավ ցայնը որ գլսենք որ եթե չորցած վիճակով as դուդուգը նվակեմ զուրնայի պես ցայն գել օրինակ հերավորությունները մեկ նոտային մյուս նոտա ճիշտ չի դար հետեւաբար ժամանակ կառնե յետքը որքան որ փչես ցայնը գիչնե հետեւաբար դիդի հետ լարես պատրաստվի եղեք ուրեմն ինքը ձիրանի զարեն փայդեն դուդուգը պատրաստվի իսկ եղեկը գամիշն է այդ եղեկի ասենք այդ դարբեր դերերը Արցախ ամենեն լավ բայց Արցախը գործունեություն չփախտապար բայց հիմա կփորձենք որ ասի նորեն դուդուգ սարքոներուն ասենք քրխուցավն է մանավանդ անոնք որոնք եղեկը գամիշը պատրաստեն փնտրելու լավ Ինչու գամիշը գրտեցիր կարիմա անգամ երբ եղեք հագսենք հadouk Իմ անտանից գամիշ գսիգոր բայց ես հայկական բառ անունը եղեք է Ինչու գամիշը գսեն իբր կորձիկին բնորոշիչ բառ Չէ Պարզապես որտեղ ինքը այդ փույս կամ այդ բան դախտակը որ գել է գամիշ գսեն ասին այդ կորձական բառն է որ ամեն դեր դարածված է մենք հայկական մեր ասենք բառն ունենք եղեկը կորածն է սադներ եւ դե պետք է լա Դու քաչելերես որ հիմա լիբանանի բարակային է երդասարտներ բադարիներ մանուկներ որ գուզեն երաշտան մանավանդ ասենք Պարսելգանացյան երաշտանոց երաշտանամասկայինի դուդուկ ուսանին գուզես քաչելերել Այո եւ ինչու եւ բայց ուզեմ ուշադրության հանցնել մանավանդ զնողները որ դուդուգին չմոդենան այնպես միան ֆոլկլորային կամ այնպես որ այսինքն շուտով պիտի գնա աշակերտը կամ իր զավակը շուտով ելույթի ասենք մասնակցի նորեն օրինակ բերեմ այսին պիանոյին բարակային նվազագույն փամը գսորվիս եւ գնաս օրինակ նոր դարվա քիշերը մեծմային կամ ասագանդուն աչև նվակել դուդուգին բարակային ավելի երկար աշխատանք գա որոշ դեմը գնան հասնել նվակել, բայց անշուշտ փոքր դարիքեն որքան շատ էլ շվի գսկսին, բայց կարելի է նաև 5 տարեկանին, 6 տարեկանին գա, բզդիկ դղամը գա օրինակ Պարսելգանացյան քոլեջ։ Մինչ այդ ասեմ, որ այսին դուդուգին բարակային շատ մոդ է նվակողին փերնին եւ հոգին, որովհետեւ ինքը փչողական կորձիկ է, հետեւաբար ամբողջ մանավանդ դուդուկը, որովհետեւ եղեկը ամբողջ այսին 5 սանտիմետր շրթունքի դոն բիդի գենա Եվ ամբողջ կոնտրոլը այս
բիդի ուրեցնես քու թուշերդ եւ ամբողջ էությունով բիդի նվակես, ամբողջ հոգիով։ Չին մանի շատ հարվածային կորձիկներուն ուր մատներու ավելի խաղեր կան։ Հոստե մատներու խաղը, հո տեխնիկա, հոստա տեխնիկա, բայց մարմինը, այսի մգանային at ուժը որ շունչը, փորը, այդերը ուսի at իր մգանները, երեսի մգանները ամբողջը մեկ համերաշխության պիտի աշխատին եւ at աշխատանքն է որ եւ անոնց հոգին է որ դուրս գելը Ասիկա կիցված սրինքահարներուն կով սուֆիներուն կով օրինակ սրինքը մենք որ գսենք բլուլը at հոգին է որ գայտնապեր է եւ ադալ ասեմ որ փճուղական նվակարան բնավորություն նկարակի դգնաս քիտնալ իր նվակած սևեն Սին նույնիսկ այդորը ինչ կսկա գորգնաս ինչպես որտեւ այդպես է ասին կորզիկը նվակարանը շուրո գաբե փճողա այսին եթե անդրամատիր ես այդորը նախ եթե դիպրեսից չես կնու նվակել Չի օրինակ մատներով գնաս նվակել բայց որ կփչես կոր եւ դու դիպրեսից անգարելի է նվակես չես կնա նվակել որտեւ ամբողջ էություն պիտի դաս պիտի եւ որ դու դրամատուրգություն ունիս բանես ինչ դրամատուրգություն որ ունիս հայտնի գլա դուդուգին մեջ ուղղակի գսկաս հիմա ոս պրոֆեսիոնալները գործեն անոնք որոնք արհեստավարժ են գործեն այդ միշտ ելել իջնել գա բայց որոշ մագարտակը միշտ արհեստավարժները գործեն բահել եւ որ հիմա մեր ունեցիրները թող լսենք եզև գիտնան ինչ դրամատուրգիա մեջ էս գոմիդասեն եւ որ գդորմը նվակե բովարեք Շնորհակալ եմ գարձեմ միայն նվագողին դրամատուրգությունը չէ ընտրողին դրամատուրգությունն ալ կրնան գիտնալ թեմքի արդայություններն դուդուկի բարակային այո անշուշտ հոս շատ կարևոր թեր ունի նվագողը երաժիշտը որ ունգընտիրին ուր գրնադանիլ Սին որտեվ դուդուկը շատ սկայուն կորձիկ է եւ շատ արաբերենով խաթար ասին ուղղակի որտեվ գնա դերիեր դանիլ Բաներ հիշեցնել իրեն, որ ինքը պատրաստ չէ հիշելու անոնք։ Այսինքն իրեն մանկություն հիշեցնե, բացմություն հիշեցնե, ասկի բացմությունը հիշեցնե, ուղղակի սկացումներով խաղա։ Այսինքն շատ Սինտերմա կոնեին փորձառությունից խոսիմ, ես դուդուկ որ մտիգնեմ ընդհանրապես մեր հավաքական հիշողության երթամ Անձնական շողության չէ եւ հավաքական դարաբանկի մասին այդյան կոնե ասի ես կրնամ խոստովանել եւ միշտ գրտնվի աս փորձառությունը հավանաբար ուրիշներ անհատական նաեւ հիշողություններ այո ուրիշ կորձիկներով հետ չեմ կարծեր որ նույն հիշողության հետ հաջույքի մասին չեմ խոսիր հիշողության հետ կապված կարծեմ չեն ունենալ Այո, հետաքրական է, ասին դակավին ես ալ բրդեմ որ ասնյութը, գիտեմ օրինակներ կան իշես որտուն վարուժեսիր ասօրինակները, գիտեմ ինչու համար գսեմ որ նաև ասին քու մեկ օրինակ է, որտեղ օդարներ կան որ գսիրեն եւ իրենց նաև գդանի հերու դեղմը, օրինակ սինեմայի աշխարհին մեջ, ֆիլմ աշխարհին մեջ անպայման աշխատանք գդարվի որ դուք պետք է օգտագործենք ասինչ բադգերին համար որովհետև թեպի քանի հերու գդանի պատմությունը որ անցեր է եւ ժողովուրդը որ կալե գործեմ կեր ու նման բադգերներ որ կան անպայման
երաժիշտները, որ մանավանդ սինեմայի երաժիշտ քրոները գուզեն գոկտակորձեն գոկտակորձվի բավական շատ սինեմայի երաժշտության մեջ։ Շատ գոկտակորձվի, այսինքն Յաննին օրինակ ամարտինզիսե սեմայինա լսերեն աս կոզիկը միշտ կներկայացնի որ հայկական այո Պետրո Ուստաշի գնվակ է Ջիվան Կասպարյանին հետ սորված է եւ Մնացականյանի հետ կեսել Այո, գիտես Վարուժ, որքան որ անձը երաժիշտը իր անձին հետ ներքին աշխարհին հետ համահունչ է եւ գաբը հետ լավ է, այսինքն իր անձին հետ իր աշխարհին հետ լավ է, այդքան ավելի լավ է որպես երաժիշտ։ Ասալ նկատածեմ։ Մանավանդ դուդուգին է, որտեվ հոգիդե որ դուրս գելդե եւ ագանչով գլսե եւ ունգընտրողին հոգին գտնա։ Չդեսնված բաներու մասին խոսենք որ, այսինքն ցայմն է որ չես տեսնա ուր գերտա ինչու գտնա, ինչու գսկամ, այսինքն ինչ եղավ Okay, նստերը ունգընտիր մտիկ կնեգոր ինձի հանգարց փուշուշ եղավ է ինչու ինչ կա ինչ է քաղաքնիկը աս եւ ոչ բոլոր երաժիշտները գնամսել վեսին ոչ բոլոր դուդու նվագողները այդ ասիրջությունը գնան ունենալը անոնոմալ սի վեսինքն երաժիշտը ինքը դուդու գահարը որքան իր ներաշխանին հետ համերաշխ է ասել հետաքրական հարազատությունը այլապես կգործվի հարազատությունը այսին տեխնիկը դառնա ադես ասինքն շատ լավ մեկնաբանություն բայց որ տպնա ուրիշ բանի մասին խոսենք այսին նույնիսկ sound healing սված բամը երաժշտությունով որ գոմիդաս գսե բրբդումներում է դեսած եմ գործունեություն հսավ երաժշտությամբ բուժումի այդ գերբը որը այսպեսի նաև բուժումի ծև լավ Ռաֆիտուն հիմա որ վգայալ դարձար գմդածես արեստավաժ դառնալ այսինքն արեստ բարբիչի կոզեմ պրոֆեսիոնի վերածել դուդուգը կամ Պիտի մնաս էլեյու կու բաշտոնիտ վրա, ինչ կմդայես, ինչ են ձրակիներդ։ Հիմա գիպարանի վիճակը կիտնալով միշտ բիդի փորձեմ հավասարակշռել այս երկուքը։ Մեկ հատ ասենք արդվա իմ ասենք նման ժամանակի կորս է, իդկը բարեպախտապար երաժշտանոցները, կոլեջները, երաժշտության դպրոցները գեսօր հետ կթասերը գսկսին արվեստագետին նաև ներաշխար գյանքը աշակերտներ ունիս։ Այո Քանի աշակերտ ունիս։ Ունիմ on-line են մեծ են դարիքով միջա դա ասեմ այսինքն հետաքրական է որ այսինքն մեծեր այսինքն 30-ն վեր 40-ն վեր 50-60 գվերաթարնան հայեն աշակերտները ոչ բոլոր հայեն մասնագի այսինքն քիչ հայերեն գիծող ամերիկացած ասենք անգլիացած ասենք անցերական գան որոնք ոչ հայեն բայց գսիրեն եւ գուզեն սորվիլ ունենք ռոմանացի մգա գերմանիա գա երաշտուն սորվելու փորձառություն հետաքրական է գարելի է սերուտին գարելի է բայց ինչ է դարբերությունը գենտանի սորվելուն եւ on-line սորվելուն հիմա դարբերություն չի գա չես կարծես այման դարբերությունը ժամանակի իմաստով ավելի երկար իմ գարձիկովս ավելի ուշացիր այսին ավելի չանկ պետք է տապես երկու անգամով նվազագույնը նվադիկ չանկ պետք է տապես նվադիկ պետք է սես բաներ որպեսի հասկանա ասենք աշակերտը իմ փորձառությունս այդպես եղած է նոր սկսող դարիքով բզիկներուն համար նախընտրելի է ֆիզիկական ներկայությամբ իմ գարձիկովս նվազագույնը 1-2 տարին սկսնական դասերը գիտնա հասկանա որովհետեւ յետքը ավելի է որ գտնա մինագա այլևս սորվիլ basics-ը գիտեգոր անգետ գարելի օրինակ իմ բարակայիս աշակերտները որ կան իրենք այսին նախ հերույն ֆիզիկական այսին մոդիկությունը չի գա այդ թյուրությունը զումի գերբով թյուրությունը գուտա որովհետեւ հերագա տեխնոլոգիան բավական զարգացավ ցայնի իմաստով գնան գոր այսինքն այդ հերավորությամբ ասին ինչպես է անշուշտ յետքը հadoop արձանագրություններ գլան որպես ուղղություն այսինքն ոչ թե միայն live-ով այսինքն բավականանք այլ նաև յետքը hadoop recording-ներ արձանագրություններ գնենք որպեսզի նաև եթե ցուցմունքներ գա որ պիտի բաժնեկցենք ադոր ծևերը գան բայց ինչպես որսի անոնք որոնք ավելի մեծ են ավելի հեշտ է հերենին աշխատել հիմա գրեթե պիտի փագենք Ռաֆիմյան տասականացած հարցում է բոլորին հարցնենք եւ գսեմալ տասականացած հարցում են մոդագա ծրագիրները ինչ են երաշտան մարզի մեջ բրև դուդուգա ուրեմն դարիները իմ միտքս տրազեն որսին անպայման պետք է մեկ հատ CD-ը
պատրաստեմ դուդուկի արձանագրությունները փորձում ըրած եմ աշնագարի հետ բայց դեսնենք ինչպես ադիգա ասի ասին մեծ ծրագիրներն մեկն է որ ուզեմ իրականացնել հետևաբար նայենք ասին ֆանդինգի դիմաց եմ որպեսզի կարողանանք գլուխանել այս գործը բայց ուսամ որ իրականանա մոդաբակային Ես քեզ հաջողություն կմաղթեմ Ռաֆի իսկապես աջելի էր լսել քեզ դե դուդուգը դե մեկնաբանությունը դուդուգի արվեստին եւ կապված մանավանդ հայ մշակույթին, հայ հոգին եւ եգուր հայ հոգիով փագենք մեր ազուրիցը նորեն կու դուդուգի ցայնով լսելով եւ մեր խոսքերը թող լրեն դուդուգը խոսի բրամ Merci